Ինձ այս էքսպերիմենտը իրականացնելու համար պետք է մի ցիլիարդ ջուր, վատնի դիսկեր եւ աշխարհի ամենաբոմբ տուշը։ Հիմա միասին մաքրելու ենք իմ այս տուշը։ Այս տուշը այնքան վատն էր, նույնիսկ թարթիչներս ա հետը պոկում։ Կտոր-կտոր ուղղակի թափվում ա։ Մի ցիլիարդ ջուրը վիճակի չի մաքրի ու պոկում ա թարթիչները։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս այն բյուջետային ամենալավ կոսմետիկան։ Տեսեք, ես փաստացի ձեզ հետ կիսվեցի վատ փորձով։ Տպավորություն չստեղծվի, որ միայն գովազդ եմ անում։ Իրականում ես գովազդում եմ այն ապրանքները, ես ինքս եմ օգտագործում, որոնք իսկապես լավն են։ Եթե շարժվենք լոգիկայով, բնականաբար վատ կոսմետիկա չեմ օգտագործի, հետևաբար չեմ էլ առաջարկի ձեզ։ Ես լրիվ մոռացել էի, որ ունեմ Ռոզբերի այս միցելյար յուղը ավելի շատ, քան թե ջուրը։ Ինքը ցանկացած ամեն ինչ հեռացնում է, լրիվ էի մոռացել։ Թարթիչ չկա, որովհետև ինքը յուղային շերտ ունի, որի միջոցով չի վնասում։ Քանի որ արդեն թարթիչներս մաքրել եմ, եկեք ձեզ առաջարկեմ այս տուշը։ Անսահման կառավարում ա թարթիչները, տալիս ա ծավալ, ինչից ինչա դառնում։ Զգում եք տարբերությունը։ Ավելի իդեալական չի լինում, որը թարթիչները չի վնասում։ Օրիգինալ Դոս ապրանքանիշի տուշն ա, ինքը Արծկինի գործարանի արտադրանք ա։ Ես սիրով կարող եմ թողնել արծիկուլը, իսկապես լավն ա։ Մի շարք այլ բավականին արժեքավոր տուշերից, որոնք ես փորձարկել եմ, իսկապես գերազանցեց։